10 եպիսկոպոսներից էս 3-ը ստացել է ինքը կաթողիկոսի տնօրինությունը առ այն, որ ազատված ենք Գերագույն հոգևոր խորհրդի անդամի պաշտոնից։ Եվ հայտարարությամբ հանդես եկանք, նշելով, որ դա կանոնական չէ, որովհետև չի համապատասխանում եկեղեցական ներկայացուցչական ժողովի կանոնադրությանը, ինչպես նաև Գերագույն հոգևոր խորհրդի կանոնադրությանը։ Մեր հայտարարության մեջ մանրամասնորեն այդ մասին ասված է, իմաստ չունի անդրադառնալ։ Ամենազավեշտալին այն էր, որ տնօրինության մեջ չէր նշվում հիմքը, թե ինչ հիմքով են մեզ ազատում, ուղղակի ազատված եք։ Ես ի դեպ պիտի ասեմ, որ ամենավերջերս եմ նշանակվել կաթողիկոսի կողմից իբրև Գերագույն հոգևոր խորհրդի անդամ, մյուսները արդեն Աբրահամ Սրբազան և Վազգեն Սրբազանները ընտրված անդամներ էին։ Հետևաբար համապատասխան գործընթացներով պետք էր նրանց փոխարինել ուրիշներով։ Ու այս զարգացումների համատեքստում մեր ազատումը բնականաբար մի մեկնաբանություն ունի՝ պատիժ։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։